բਾਰੇ բոլորին այսօր մարտի 15-ն է լուսնային 6-րդ օրը որը սկսվում է առավոտյան ժամը 09:05-ից մինչև մարտի 16-ը ժամը 09:29-ը այսօրվա գույներն են մանուշակագույնը կապույտը եւ երկնագույնը իսկ քարերը դա ցիտրին, միրուզան եւ դիացինտը Արվա կարքախոսը դա ժամանակն է ամրապնդել, ոչ թե ոչնչացնել։ Արվա խորհրդանիշը դա ցիաʦանն է եւ ամպերը, մտքի թռիչքը։ Ինդուիցիայի օրենք։ Շատ ուրախ բարենպաստ օրենքն է եւ սիրո համար։ Այսօր ոչինչ ձեր դրամատությունը չի կողպչացնել։ Այն ինչ էլ ո լինի, դու դրան ուրիշ կերպ կարձականքեք։ Արվա ընթացքում պետք է պահպանել հանգիստ ներ դաշնակ viðճակ։ Եթե կարող եք օնլայն անցկացրեք միայնության մեջ հանդգստացեք եւ բացարձակ մի մտածեք անհանգստացնող ոչ մի բանի վերաբերյալ այլ միայն դրականի մասին մտածեք եւ կառուցեք ձեր ապագան այսօր շատ մարդիկ դարձած պայծառատեսկ լինեն կը կարողանան գուշակել դիմացինի մտքերը իրենց հանդեպ Օրվա խորհրդանի շնաեւ հ, համարվում է Իվիկը դա Սուրբ Մարկարեական թրչունը Դա խորտանշում է пассив կանած սկզբունքը։ Էկ գլխով թրջուն, որը կարողանում է գուշակություններ անել։ Թարգություն։ Այս երբաբեղնավորված երախանք սիրի երազել, mashtapes կերազի։ Նա ամբողջ կյանք Task-ում կցանկանա գտնել իդեալ, իդեալական մարդ, իդեալական տուն, աշխատանք եւ այլն։ Կարող է սիրել ճանապարհություն եւ mashtapes գտնել ճանապարհներին։ Նա պատրաստ կլինի թողնել տունը առանց գումարի գնալ այս ու այն կողմ։ Ովքեր որ ծնվել են լուսնային 6-րդ օրը, այսօրը ծնված երեխաները դառնում են մտածողներ։ Միշտ մտածում են որևէ բանի վերաբերյալ եւ լավ առողջությամբ ապրում են ինչév խոր ծերություն։ Նրանցից շատերը դառնում են էկստրասենսներ, ինչպես նաև դիեզերական էներգիայի հաղորդիչներ։ Նա կարող է փոխել դիեզերական էներգիան, դա կոչվում է պրանա՝ օդ։ Նա պետք է ուշադրություն դարձնի իր ամեն խոսքին։ Նա ապրում է ոչ իրական կյանքում, եւ շատ է երազում։ Նա չի ընդունում, երբ իրեն փորձում են ենթարկացնել կամ ճնշում գործադրել իր վրա։ Նա գրեթե չգիտի, ի՞նչ է հիվանդությունը, եւ շատ դեպքերում ապրում է ոչ խորոցերություն եւ իր կյանքում թողնում շոշափելի հետքեր։ Ներած կոչումը մարդկանց օգտին ծառայելն է, բայց հաջախ նրանց կարողությունները դրսևորվում են միայն կյանքի երկրորդ քեսում, երբ արդեն դժվար է փոխել իրենց կյանքի ուղին։ Լուսնային 6-րդ օրը հատուկ օտելիքների հանդեպ հանջներ չկան։ Միայն եթե կարող եք, բացառեք այսօր թրջնամիսը։ Նաև կարող եք ձեր ճաշացանկից հանել կաթնո կաթնամթերքը, քանի որ այս օրը ջրային տառն է ակտիվ, և դա կարող է ավելցուկ նորձեր առաջանալ։ Գարեջուր խստիվ արգելվում է, քանի որ այս օրերին երիկամները ធղանում են, եւ գարեջուրը կարող է վնասել երիկամներին։ Լավ շատ հեղուկ չկա լի օգտագործել այսօր, ավելի հարկավոր է, հարկավոր էլ չնվազեցնել այն։ Խմեք այնքան, որքան օրգանիզմը կպահանջի։ Նույն ավելի շատ խմելու դեպքում կարող են այտուցներ լինել։ Շարքավոր չէ օրգանիզմի մակրոմ կատարել, եւ եթե կարող եք, գերեզ ավելի թեթե հուտեսներ։ Սաներվածկու այսօր շատ բայինը պարտե կտրելու համար ձեր մազերը կարող եք նաև շերտեր կտրել նա գումարային էներգիա կհաղորդի եթե կտրեք այսօր ձեր մազերը ապա մոտ ապագայում ֆինանսական նոր հնարավորություններ կստանաք նոր ուղիներ կբացվեն ձեր առջև բացի դա էլ այսօրվա կտրվածքը եւ սաներվածքը կբայելավեն ձեր առողջությանը Այսրով կտրված մազերը բավականին արագ են աճում։ Եթե ամեն ամիս կտրատեք ձեր մազերը, ապա նա կտա նոր եւ հարմարավետ տեսք։ Մազերի ներկում այսր բայինը պաշտի մազերը ներկելու համար։ Անկամ արմատները ներկելով կարող եք ֆինանսական էներգիան նվազեցնել։ Կողեք մեկ այլ օր ներկել ձեր մազերը։ Այսր կարող եք շատ խիստ սանրվածք անել՝ ուղիղ եւ դասական։ Ձեր մազերը կտրելուց հետո իրենք հիանալի տեսք ունենան։ Այսօր հաջողություն կոբերի նաև Ձեզ, եթե կօգիկ հավաքեք ձեր մազերը եւ դրանք լինեն շատ ուղիղ։ Բիզնես եւ աշխատանք։ Հիանալի օր է գիտական հետազոտություններ սկսելու, տարբեր փորձեր անցկացնելու եւ գիտական աշխատանքների պատրաստման համար նյութեր հավաքելու համար։ Նուսնային 6-րդ տոնն անգամ ամենաժլատ որևէ լոմա որև է տալիս դիմացինին։ Ովքեր դրանց կարիք ունեն։ Վեցերտ լուսային օրը մտովի հերացրեք բոլոր այն բացասական ծրագրերը, որոնք խանգարում են երջանիկ ապրելուն։ Դա կալիանել նաև թղթով եւ գրիչով։ Թղթի վրա դուք պետք է գրեք. ես մերժում եմ մտքերը, որոնք ինձ դժվարություններ են բերում։ Ես մերժում եմ գումարի բացակայության մԱ մասին մտքերը։ Հետո պատրեք դա եւ այրեք։ Պատկերացնելով, որ այրվում են այդ մտքերը եւ հեռանում են ձեզանից։ Դեմոխիրը կարող եք <th> Եվ կարող եք նաև ասել, ես ընդունում եմ, կյան, կյանքը, կյանքը իր բոլոր փոփոխություններով։ Իմ կյանքում տեղի ունեցած փոփոխությունները պետք է ապահով լինեն, նրանք ինքն երջանկություն եւ բարգավաճում կբերեն։ Կան նաև որոշ կանոններ, որոնց պետք է հետեւել լուսնային 6-րդ օրդօրը։ Երեք օան գումար չեն տալիս եկեղեցական մեծ տոներին եւ տարվա այսպես կոչված վատօրերին գումար չեն տալիս։ Վեցերտ լուսնային օրը շատ լավ է նոր պայմանագրեր կնքելու, նոր բիզնես սկսելու եւ ձեռնարկություն գրանցելու համար։ Ֆինանսական գործերը դրական արդյունքներ կբերեն։ Սա բիզնեսի համար լավագույն օրն է ամբողջ լուսնային օրացույցում։ Այսօր պետք չէ ապարդով գումարտալ, քանի որ գումարի այդ մասին փոխանակ նաեւ ձեր ֆինանսական բախտը։ Ցույց տվեք ձեր տաղանն ու կարողությունները։ Վեցերտ լուսնային օրը լավ ժամանակ է ֆինանսական հարցերն ու նյութական խնդիրները հաջողությամբ լուծելու համար։ Անձնական կյանք։ Այսօր ովքեր միայնակ են կարող են գտնել իրենց երկրորդ կեսին։ Այդ ցերը մեզ կոչ է շնչի աշխարին նայել ուրիշ աչքերով, աշխարը սիրելու ունակությամբ, իր բոլոր թերութ, թերություններով։ Շատ լավ օր է ժամադրության համար, եթե ցանկանում եք կատարել առաջին քայլը, ապա այսօր շատ հարմար օրը։ Նրանց among, ովքեր երազում են հանգիստ, չափված կյանքի մասին առանց ավելորտ աղմուկի, բացյուր լուսնային օրը հարսանիք կազմակերպելու համար՝ Հիաննալի օրը։ Ամուսնությունը հաջող կլինի։ Ամուսինները հիանալի կհասկանան միմյանց։ Իսկ եթե չնչին տարաճանություններ առաջանան, դրանք արագ կհարթվեն։ Կյանքը կանցնի հանգիստ ու սահուն առանց թյուրիմացությունների։ Փոխադարձ սիրո ամենաերջանիկ ամուսնությունները լինում են լուսնային 6-րդ օրը։ Անբողջություն։ Այս լուսնային օրը շատ հարմար է շնչարական վարժությունների, գեղեցկության սրահներ կամ կոսմետոլոգի մոտ այցելելու համար։ Ճանկաչաց հակատարիքային ոճը բերի լավ արդյունքներ։ 6-րդ նոսնային օրը կրսկա վանդակը, սերը, թոքերը եւ բронխները խոցել են։ Օրը ամբարենպաստ է նաեւ բուժման եւ ատամի հերացման համար։ Այսօրը սկսվող հիվանդությունները վտանգավոր չեն եւ կարող են շատ արագ բուժվել։ Նոսնային 6-րդ օրը խոցել են բронխները եւ վերին շնչուղիները։ Դրա համար մի չարաշահեք Սառը։ Որից կա ཐապվելու համար կարող եք արծակուրտ կազմակերպել ձեզ համար նույնիսկ կարող եք հյուրասիրել ձեզ մեկ բաժակ շամպայնով Կարիք չկա ինքներդ ձեզ դժվարության մեջ գցեք Ձեր հարաբերություններում ցույցաբերեք բարիություն եւ ջերմություն դրանով դուք կբայելավեք ձեր առողջությունը եւ նույնիսկ կերկարացնեք ձեր կյանքի օրերը Բարությունը ներքին խաղաղության գրավականն է Իանալի օրը կենցաղային հարցերը լուծելու եւ տնային գործերը կատարելու համար Ամեն ինչ աշխությամբ կստացվի։ Իսկ տան մաքրումը բացի կեղտից կմաքրի նաև տարածության էներգիան։ Եվ էզոտերիզմ։ Եթե ձես թվում է, որ ձեր ամուսինը բավական չի վաստակում կամ գործազուրկ է, և դուք երազում եք ճամփորդել, բայց մտածում եք, որ դրանք երազանքներ են, ապա ասեմ, որ և խնդրում եմ աս անպայման, հիշեք եւ գրանցեք, որ շատերը 3 տարուց Կունանակ այդ հնարավորություննա որ 3 տարի հետո ցերամուսինը կմտնի տուն, ձերքին տոմսերը, որպիսի խրախուսում նրան կնվիրեն այդ տոմսերը։ Ինչպես նաև ցերամուսինը ալևս գործազոր քի լինի եւ ձմռանը կգնাক հังգստանալու։ Այսօրվա տեսած երազները մարկարեական են եւ ովքեր ունակություններ ունեն, ապա դրանք կտեսնեն։ Նույնայն 6-րդ օրվա երազները ուրախ են եւ араգ գիրականանան, միայն թե պետք է գախտնի պահել։ Եթե երեխան պատմում է ձեզ իր երազամ, այն նույնպես պետք է գախտնի մնա։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը՝ հարաբերությունների կառուցում, տնային աշխատանք, հանգիստ աշխատանք, վերապատրաստման ավարտ, փշոր գնումներ եւ ներդրումներ եւ ճոփավոր ֆիզիկական ակտիվություն։ Ինչից պետք է խուսափեք այս օրը՝ ճոփիչատ ուտելուց եւ վաճառել կամ տալ ինչ որ մի բան։ Եվ որը ուրփատեմ Վեներայի օրն եմ, Սիրո օրն եմ, սիրելիների հետ շփման օրն է, այնպես որ օր անցկացրեք ձեր սիրելիների հետ միասին։ Այսքանա սիրելիներս։ Ձեզ մաղթում եմ հաճելի եւ խաղաղ օր։